Այսօր ուզում եմ մենք կարդանք Եբրայեցի թղթի 12 գլխի առաջի երկու տունը եւ այս երկու տան հիման վրա քննարկենք Դավիթ Մարգարեի կյանքը։ Տեսնենք մենք երբ ենք մեղանչում, հա՞։ Հարքորը Պորթուն եւ Սուրբ Օգուն, ամեն։ Հռոմեացի թղթի 12 գլուխ առաջի երկու տները։ Ուրեմն, աղաչում եմ ձեզ, եղբայրներ, Աստծո ողորմությամբ, որ ձեր մարմինները ներկայացնեք որպես կենթանի զոհ, սուրբ, Աստծոն ընդունելի, որ ձեր իմաստալից պաշտամունքն է։ Եվ մի կերպավորվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությամբ, որ քննեք, թե որն է Աստծո կամքը, բարին, ընդունելին և կատարյալը։ Տեսեք, առաքյալի հորդորներ մեզ վերաբերող հատվածը, երկրորդ տան այս միտքը, որ աշխարհի կերպարանքով չկերպավորվենք, նորոգվենք մեր մտքի նորոգությամբ, քննենք, թե որն է Աստծո կամքը, ինչպիսին է Աստծո կամքը, բարին, ընդունելին և կատարյալը։ Եվ տեսնենք այս բարի ընդունելի և կատարյալ Աստծո կամքի մեջ ով կարող է մնալ։ Տեսեք, հին ուղտը, ոնց որ Քրիստոսի նոր ուղտի նախադրյալն էր, չէ՞։ Երբեմն մարդիկ, ասում է Պետրոս Առաքյալը իր թղթում ասել է, երբեմն մեր Պողոս Առաքյալի շքեղ խոսքերից ելնելով մարդիկ գիտեն, թե որ ասում է, այլևս շնորի շրջանա, հինը լրի մի կողմ պետք է շպրտենք, կամ հները, որ ասում է, անցան, ուրեմն հինուն մեզ համար գոյություն չունի, որ այդպես չի ասում Առաքյալը։ Գիտեք ինչի ենք մենք մեզու գյորա այսպես ասած հասկանում, որովհետև հինը նորի հետ որ կցենք, մեր գործը կդժվարանա։ Ինչ կան կրճատենք ու քիչ թողենք, մեր գործը հեշտա, օրինակները քիչ են, հա՞։ Կերպարները, որոնք պիտի քննարկենք, դրանց քննարկման հերոսներն են պակասում։ Սատանան շատ ուզում է մենք հավատացյալի կերպարը առնենք, հին ուղտից կրճատենք, մի կողմ դնենք, նորը մեր մշակումներով ներկայացնենք։ Այսօր մեկի գիրքն եմ կարդում, ասում եմ, եթե հանկարծ այսօր Պողոս Առաքյալը լիներ, ասում եմ, ինչքան շատ եղավ մեղքը, առավել եղավ շնորը, կասեին, եկեք, ինչ մեղք գիտենք գործենք, էլ ինչի մեղքից հետ կանգնենք, երբ խեղճ Առաքյալի մտադրությունը դա չի, ուզում է ասել, որ ունես հավիտենական թշնամի, որ քո մեղքը պիտի ավելի գորշացնի, ավելի մեծացնի, որ քեզ փրկությունից իսպար զրկի, մի հավատա։ Քրիստոսը իզորույա մեր որդան կարմրից կարմիր մեղքերը ներելու, ջնջելու, բայց նաև մի կարևոր պայման կա, որ Քրիստոսը եկա, ինչ ասեց, ամենա առաջի խոսքը, ինձ նմանող եղեք, որ հեզեմ ու սրտով խոնար, որ այսօրվա ամեն մի հավատացյալիս ամենա լուրջ կարիքն է, հեզություն ու խոնարություն։ Ինչու? Որովհետև այդ հեզության ու խոնարության մեջ էր, որ աստվածության ամբողջ լեցունությունը իր մեջ ունենալով Քրիստոս եկա ծառայի կերպարանքով, ապրեց ու մեզ օրինակ թողեց։ Հիշում եք Գեցսեմանիի աղոթքը։ Այնքան լարված էր Քրիստոսը, որ մենակ չքրտնեց։ Եղել է, որ դուք կյանքում լարվածությունից քրտնեք։ Բոլորիս հետ երևի պատահել է, բայց այդ լարվածության ընթացքում, որ քրտինքի հետ արյունն էլ դուրս գա, կարող եմ ասել, երևի այստեղ ոչ մեկս դեռ այդ փորձառությունը չենք ունեցել, բայց Քրիստոսը ունեցավ։ Բայց ինչ եղավ,
երեք անգամ խնդրում է հորը, եթե հնարավոր է, այս բաժակը ինձնից անցկացրու, հոգիս հոժարություն ունի, մարմինս տկար է, բայց վերջնագիծը թող քո կամքը լինի։ Եվ մենք տեսնում ենք այսօր, որ Պողոս առաքյալը հոր կամքը մեզ բացատրում է, ինչ է, բարի է, հետո, կատարյալ է, հաճելի է, հոր կամքի մեջ հավատացեք, այդ ժամանակ, որ ապրում ենք, միայն մեր հոգին բերկրանք այդ պահերին է ապրում, երբեմն հավատացյալներ կան, ասում են, ախար հեջ ուրախ չեմ է, չեմ հասկանում, ինչի ուրախ չեմ, ուրախությունը ու պտուղն է, համաձայն եմ, բայց ով է բերում մեզ բաժին հանում, Սուրբ Հոգին, չէ, Սուրբ Հոգու պտուղի մի հատկանիշը ուրախությունն է, եթե Սուրբ Հոգին չի բերել, ինչի վրա ուրախանաս, և եթե չի բերել, պատճառ կա, պիտի փնտրենք թե, որտեղ ենք թերացել, ինչով ենք խանգարել, մեր որ մեղքն է դարձել մեր ու Աստծո մեջ տեղ գոյացած պատը, որ Սուրբ Հոգին համապատասխան պտուղով մեզ չի ոգևորում։ Եվ ես բանի համար, հոր կամքը լավ հասկանալու համար, ուզում եմ մենք Դավիթը թագավորի կյանքի օրինակը վերցնենք, հատկապես այնտեղից հիշում եք, որ Դավիթը դեռ պատանի էր, որ Սամվել Մարգարեի ձեռքով թագավոր օծվեց։ Եվ Սավուլի օծության և Դավթի օծության ժամանակահատվածը շատ կարճ տևեց։ Սամվել Մարգարեի ձեռքով Սավուլը թագավոր օծվեց, որ հետո իր անճիշտ քայլերով Աստվածային հետոշնությունից իսկ պարզրկվեց, և նույն Սամվել Մարգարեի ձեռքով Դավիթը թագավոր օծվեց, և Սավուլը լինելով թագավոր, լինելով այն մարդը, որ ասում է, ախարով եմ ես է, որ պիտի Իսրայելի, այսինքն Աստծո ժողովրդի վրա թագավոր նստեմ, հիմա որ արդեն թագավոր է, մոռացել է, թե ով էր ինքը, ի ասում է, ո՞նց կլինի ես թագավոր չլինեմ, ես թագավոր պիտի մնամ, և դեռ իմ սերունդներին էլ թագավորությունս պիտի փոխանցեմ։ Եվ Դավիթը հալածվեց Սավուլի կողմից, այնպիսի ծանրկացությունների մեջ ընկավ, որ նայողը հեշտ չպետի մտածեր էր, թե Դավթի վրա Աստվածային օծություն կա Իսրայելի թագավոր լինելու։ Բայց, մի մեծ բայց, Դավիթը, ինչպես որ Գողիաթի դեմ պատանի ժամանակ դուրս եկավ, և ինչ ասեց, ես քո վրա գալիս եմ զորած տիրոջ անունով, դու իմ վրա գալիս ես սրով, նիզակով, քո ամբողջ մարմնի ուժով, ես էլ քո վրա գալիս եմ Իսրայելի զորած տիրոջ անունով ու տապալեց Գողիաթին, Գողիաթ, որ քանի օր ամբողջ Իսրայելին էր սարսափեցրել, ամեն անգամ Իսրայելը, որ հիշում էր, էլի Գողիաթը պիտի վերկենա մարտահրավերանի, սարսափից դողում էին, բայց այդ օրը այս Գողիաթն էլ ծիծաղում է այս Դավթի վրա, ասում է, արի, քեզ թռչունների կեր եմ սարքելու, այսով է ասում է, հոյ ես շունչ եմ, դու մի ռագատ կարած գալիս ես, բայց ինչ եղավ, ճիշտ հակառակ պատկեր է եղավ, իրական շան նման սատկացրեց, և հենց սա Գողիաթի սրով էլ Գողիաթի գլուխը կտրեց։ Ու մենք տեսնում ենք այս Դավթի հաջողությունը ինչու ներկայանում, որ ինքը ոչ իր զորությանը, ոչ իր ուժին, ոչ իմաստությանը չէր վստահում, ինքը իր կյանքի փորձառությունից սովորել էր, որ ես զորած տիրոջը պիտի ապավինեմ։ Ու տեսեք երեխայա, ընդամենը չոբանությունը արել, և այդ ժամանակվա փորձառությունն ունի,
Եվ իր փորձառությունը ներկայացնում, ասում է. Ես որ հորս ոչխարներին պահպանություն եմ անում, հանկարծ այրուց կամ արջա հարձակվում, ես տիրոջ անունով, զորաս տիրոջ անունը կանչելով այդ գազաններից իմ բոտը պաշտպանում եմ, այդ աստվածը ու Գողիաթին դնում է մի արջի այրուցի կողքի ու ասում է, սրան ինչ ա եղել, որ չհաղթեմ, հաղթեց։ Հետո մենք տեսնում ենք, որ Իսրայելը իր թշնամի բանակների դեմ լուրջ պատերազմների ժամանակ Դավիթը, քանի որ զորած տիրոջն էր ապավինում, ռազմական շատ ճկուն միտք ուներ, աղոտք էր անում, և Տերը այդ պահին իրեն իմաստություն էր տալիս, զորքը ինչպես դասավորի, թշնամու վրա ոնց հարձակվի, ոնց հաղթի, և Սավուղի բարկությունը նաև գրգռվեց այդ ժամանակ, որ ամաղեկացիների դեմ մեծ հաղթանակ տանելուց հետո, երբ զորքը քաղաք էր մտնում, Իսրայելի աղջիկները պար բռնած դուրս եկան դիմավորելու, ու երգում ասում էին Սավուղը հազարավորների սպանեց, բայց Դավիթը 10,000-ների սպանեց. Սավուղը մտածեց, ոչ թե ինքը հաշիվ անում, իրական, որ Դավիթը չլներ ինքը հաղթող չէր, երգի մեջ ինչի 10,000-ը իրան չեն ասում, 1,000-ն են իրան ասում, 10,000-ը Դավիթանունով են ասում. Ավելի թշնամացավ, ավելի հալացվեց, անապատներում ապրեց Դավիթը, սոված, ծարավ, նեղնգաց. Եթե մենք Դավթի կյանքի օրինակին հետևենք, պիտի ասենք, ես էլ Աստծո օրհնությունը վայելող մարդն է, կուշտ փորով հաց էլ չի ուտում, տեղն եկած ծարավն է իրեն նեղը գցում, հա՞։ Բայց Դավիթը հաստատ գիտեր, որ երկինք երկիր արարող Աստվածը իր հետ է, համբերատար էդ ամեն ինչը տանում էր, ինչու՞, գիտեր, որ կամի թշնամի, որին այսօր մենք շատ անտեսում ենք, անունը Սատանա, և կա Սատանայի գործակիցներ, անուններով մարդիկ, որոնք միացած նրա չար կամքին, ինչ են անում, երբեմն Աստծո կամքը կատարողներին նեղն են գցում։ Եվ այս Դավիթը համբերատար սպասեց, շատերը իրեն դրդեցին, որ դուրս արի այդ Սավուղի դեմ, կսպանես էլ, ամեն ինչ էլ կլինի, և մենք տեսանք, որ կյանքի դիպվածներով իրական մի քանի անգամ շատ ռիալ առանց ջանքեր գործադրելու Դավիթը կարող էր Սավուղին սպանել։ Հիշում եք, մի անգամ կժող ջուրը, մյուս անգամ վերարկում, որ ասմանայի, անգամ նմուշը ձեռքիս է, որ վերարկուի փեշը կտրել եմ, կարող է այդ նույն սրով քեզը սպանել, բայց ես քո դեմ թշնամություն չունեմ, դու իմ հետ ինչի ես թշնամի, ինչ ա եղել։ Ու տեսնում ենք, եթե Սավուղի կյանքին նայենք մեր այսօրվա ապաշխարության կյանքի նման, կասենք, այ մարդ, ես Սավուղն էսի շլավ ապաշխարեց, խոստովանվում էր, լացում էր, որդյակ իմ Դավիթ էր կանչում, հա՞, բայց ինչ էր, կյանքի հաջորդ քայլերը իր խոսքին չէր համապատասխանում, բայց Դավթի հաջորդական բոլոր քայլերը իր խոսքին համապատասխանում էին, ինչ էր, ինքը ուզում էր ամեն գնով զորած տիրոջ կամքի մեջ մնար, ինքը ուզում էր հանկարծ մի քայլ չաներ, որ Աստծո սրտին հաճելի չլիներ։ Տեսեք Սավուղի համար ինչ է ասում, ասում է, ես իմ ձեռը ոնց երկարացնեմ, Աստծո օծություն ունեցողին սպանեմ։ Ինքը հաստատ գիտի, որ արդեն ինքն է թագավորոծվածը, բայց նաև իրենից առաջ եղած օծությունը անտես չի անում։ Եվ գնալով Աստված Դավթի կյանքը զորացրեց, Դավթին բերեց թագավորության գլուխ, Սավուղը իր չարությամբ ոչ միայն իր կյանքին վնասեց,
իր սերունդներին էլ կործանիցու տարավ։ Հիշում եք, Սավուղը իր որդիների հետ նույն օրվա մեջ մեռավ։ Սա ինչու եմ շեշտում, մենք մեր կյանքով ոչ միայն մեր կյանքի օրհնությունը կամ անեծքը կարող ենք բերել, մենք մեր կյանքի արարքներով կարող ենք մեր սերունդներին անեծք կամ օրհնություն լինել։ Լավագույնը սա է, որ այս կյանքում մենք լուրջ մտածենք եւ մեր կյանքը օրհնաբեր լինի Աստծո, եւ մեր սերունդների կյանքը օրհնաբեր լինի։ Նայեք, օրինակ սրտի ցավով եմ նայում, այս ամբողջ աստվածաշունչ մատյանում դապտի քանի մեղք նա գրված։ Օրինակ, որ մեղքերն եք հիշում դավթի կյանքի։ Ուրիայի կնոջ Բերսաբեի հետ, Ուրիային սպանել տալը, ուրիշ մարդահամար անելը, ուրիշ, լավ էլ անում եք, որ նեղն եք ընկնում, բաներ չհնարեք, լավ։ Երկու մեղք ենք հիշում, ու այս երկուսը պատմում ու անընդհատ պատմում ենք, ինչի՞ Սատանան հաճույք հաստանում, որ մենք մեկի անընդհատ սխալները կրկնենք, բայց նրա կյանքի հնազանդ, Աստծուն ենթակա, Աստծուն լսող կյանքը չակնարկենք։ Ինչու՞, որովհետև մենք մեր վկայության խոսքով ենք հաղթում, չէ՞ Սատանային։ Սա վկայության խոսք է, որ ես իմանամ Դավիթը որտեղ է ապարտվել, որտեղ է հաղթել, եւ ուզենամ, որ այս նոր ուխտի շնորը բանացնեմ, ես էլ իմ կյանքում այդ օրհնությունները վայելեմ։ Համաձայն եք։ Այո։ Եվ մենք տեսնում ենք, այս Դավիթը, այո, սխալներ ուներ, մեղքեր ուներ, ինքը չէր ծածկում իր մեղքը Աստծուց։ Հիշում եք Ուրիայի կնոջից ծնված արջինեք Սավակը, որ պիտի մեռներ, ինքը ամբողջ պալատականների առաջ քուրց հագավ, մոխիր փռեց, գնաց այդ մոխրի վրա նստեց ու Աստծուց խնդրում էր, որ եթե իր մեղքը կների, թող այդ երեխան չմեռնի։ Բայց հենց երեխան մեռավ, որ անգամ մարդիկ մտածում էին, եթե երեխան չմեռած այդ տեսակ սուքը անում, բա որ հանկարծ լուրը լսի ինչ կանի, հենց լուրը լսեց, վեր կացավ, լվացվեց, մաքրվեց, հացին նստեց ու ինչ ասեց, իմ մեղքը թողություն գտավ։ Ինքը շատ իր հարցերը Աստծո հետ էր լուծում։ Եվ այս Դավիթը կամաց-կամաց, որ եկավ Իսրայելին թագավոր Սավուղի մահից հետո, բայց Սավուղը ուներ իր զորապետները, ուներ իր զորքը, ուներ իր մտերիմները, չէ՞։ Դավիթը շատ հանդարտ էր գործողությունների մեջ, մտածելով, որ մարդիկ հուշեր ունեն, բարեկամական կապեր ունեն, հանկարծ չլինի մեկի սիրտը վշտացնի, հանկարծ չլինի մեկի ճիշտ գաղափար չհաղորդի, շատ հանդարտ գնաց առաջ։ Ինչ եղավ? Աստված այդ Սավուղի զորապետներին, մտերիմներին, բարեկամներին, բոլորին ներգործեց սրտները, փոխեց, այս մարդիկ վերկացան եկան Դավթի մոտ, ասեցին, դու ես մեր թագավորը, դու ես Իսրայելի օծյալ թագավորը, մենք քո կողմնակիցն ենք։ Դավիթը հուսադրվեց, ուրեմն Տերը իր հետ է, Տերն է այս Իսրայելի թագավորությունը իր ձեռքը հանձնում։ Իսրայելը միաբանվեց ու դարձավ միակուր։ Հետո իր պետություն, հարևան պետության թագավորը Քերիմ անունով Դավթին լուրա ուղարկում, ասում է, ես պատրաստ եմ մայրենու այդ ծառի փայտը բերեմ, քարեր բերեմ, որնադիրներ, հյուսներ, քեզ տուն սարքեմ։ Դավիթը սա էլ է նշան ընդունում, որ Աստված իրեն օրհնում է, անգամ օտարները բարեկամությունը պահելով չեն ասում, այս Դավիթը դեռ թագավոր չէր, դուրս էր գալիս օտար ազգերի դեմ
բնաջնջում էր իսրայելի դեմ եղող թշնամիներին, ինչի զորանա, ինքը իսկ քերիմի արած քայլը նկատեց, որ սրանց մեջ էլ աստծո հոգին ներգործողը ու Տերը իրեն օշնումը։ Շատ հլու հպատակ Դավիթը իր կյանքը գահի վրա շարունակեց։ Երբ քերիմը այս լուրը ուղարկում է, որ քոտունը պիտի բերեմ, պիտի սարքեմ, Դավթի մեջ մի միտք ածակում, որի մասին ինքը Նաթան Մարգարեի հետ ազրություն։ Ասում է, բա ես քարեղեն, փայտեղեն տան մեջ ապրեմ, ու տիրոջ տապանակը մնա վրանի մեջ, ես էլ տիրոջ համար եմ դու սարքել։ Այս Մարգարեն էլ գովում է, ասում է, սրտիտ մեջ ինչ կա արա, իրա դուրն էլ ա գալիս։ Տիրոջ տապանակի համար Դավիթը տուն պիտի սարքի։ Բայց Մարգարեն նույն զրույցից հետո Աստծուց պատգամ է ստանում, որ Դավիթը չի լինելու այդ տուն սարքողը։ Հապա ես Դավթի սերունցից իր հաջորդին հայրություն եմ անելու, խնամելու եմ, իմաստություն եմ տալու։ Դավիթը պատերազմող մարդ ա եղել, շատերի արյունն ա տապել, նրա զավակը խաղաղության մեջ պիտի ապրի ու իմ տունն էլ նրա զավակը պիտի սարքի։ Մարգարեն տիրոջից ստացածը գալիս հաղորդում ա Դավթին, որ դու չես լինելու այդ տուն սարքողը, քո զավակն ա լինելու, Աստված օգնելու ա, Աստված ուժ ա տալու և տիրոջ տունը սարքվելու ա։ Դավթի թագավորության ժամանակ էլի օրեր են լինում, որ թշնամի զորքերը անպայման ուզում են հարձակվեն, Իսրայելը ասպատակեն, գրավեն։ Եվ եթե Դավթի թագավորության ժամանակ մենք մեր մատների վրա հաշվենք, թե քանի ազգ ինչ զորքերի քանակով է հարձակվում Իսրայելի վրա, երևի մեր 10 մատը չի բավարարի այդ ազգերին թվարկելուց։ Եվ բոլորին Դավիթը հաղթում է։ Մենք տեսնում ենք, որ Աստվածաշունչ Մատյանը գրվել է Աստծո հոգու ներգործությամբ, չէ՞։ Դավիթը, երբ տապանակ ուխտին պիտի բերեր իր քաղաքը, Աստծո հոգու ներգործությամբ Սաղմոս ա գրում։ Եթե մենք այդ Սաղմոսը սկզբից մինչև վերջ կարդանք, մի խոսք ոչ պակասեցնելու, ոչ ավելացնելու տեղ չկա։ Այդ տենց Աստծո հոգու առատությունը Դավթի վրա իջած, այդ Սաղմոսն ա գրում, և առաջին անգամ այդ Սաղմոսը ամբողջ խերտական այդ նվագախումբը և նվագում և երգում էր, երբ տապանակ ուխտին ուզում էին բերեին Դավթի քաղաքը։ Հիշում եք, տապանակ ուխտին բերելուց այս Դավիթը չի նայում, ով ատեր, ով ածառա, ախալիքը թագավոր ա, ոնց կլներ, հասարակ ժողովրդին խառնվի, ընգաս տապանակ ուխտի դեմ ընենց թափով ա պարում, որ Սավուղի աղջիկը, մեղքողը, իրա սենյակի պատուհանից որ տենում ասում ա, իս ինչ ա, այսօրվա մեր բառերով ասած, հո ավազակ չես, այ մարդ, ինչ ես ընգեղ խուժանի նման այդ աղախինների կողքին պարում։ Մտածում այսի քիչ ա, երբ Դավիթը տապանակ ուխտին բերում, տեղավորում են, հիշում եք, նվերներ ա բաժանում ամբողջ Իսրայելին, ամեն մեկին ինչ ա բաժանում, կարկանդակ, հա՞, խորոված միս, մի լավ կտոր միս, ու շեշտված այդտեղ, ոչ թե սովորական մսի կտոր, երևի սովորական կտորներն էլ են եղե, բայց ամեն մեկը մի շատ լավ կտոր միս առնում, մի լավ հաց առնում, և մի հատ էլ չամիչով կարկանդակնը վեր առած, Դավիթը երբ վերջին օրհնությունը տալիս, ասում է, գնացեք, բոլորդ էլ ձեր տները օրհնեք, ինքն էլ գալիս ա, որ իր տունը օրհնի, կինը ձեռը առնում իրը, ու հիշում եք իր պատասխանը, այ կնիկ, ասում ա, ես զորած տիրոջ տապանակի առաջ էի պարում։ Դավիթը իրեն այդ ստրուկներ, ծառաներից, աղախիններից չէր տարբերում տիրոջ աչքին, ինքն է
տեսնելը տենց մի հասարակ մարդ էր երևում իր աչքին, խառնվել էր դրանց դեմ ու մտածում էր, այո, իր ապարտականությունն էլ ա, որպես մի ամենահասարակ, ամենացածր մարդու տիրոջը պատիվ տալու, տիրոջ առաջ ուրախանալու։ Եվ հիշում եք օրինաց գրքում Մովսեսը քանի անգամ ա պատվիրում Իսրայելի ժողովրդին, որ գան տոներ անեն իրենց աստծո նշանակած վայրերում, ինչ անեն, իրենց ընտանիքներով ուտեն, խմեն ու ուրախանան տիրոջ առաջ, երգեն ու պարեն տիրոջ առաջ։ Ու այս Դավիթը այս կյանքով ապրում էր։ Եկավ Դավիթի թշնամիները տեսան հաթաթ Դավթին չեն կարողանում հաղթել, իմաստություն բանացրին։ Այ մարդ ասի, ի՞նչ գործ ունենք, հաթաթ դուրս ենք գալիս կռվի ու պարտվում ենք, եկեք միավորվենք, միասնական դուրս գանք ու այս Դավթի վերջը տանք։ Միավորվեցին, միավորված հարձակվեցին Դավթի վրա։ Ի՞նչ եղավ, էլի Դավիթը պարտություն չկրեց։ Ինչու՞, որովհետև Տերը իր մտքին ճկունություն էր տալիս, Տերը իր զորքերով գալիս ու բանակի պատերազմելու ժամանակ պատերազմում էր ու հաղթանակը Իսրայելին էր տալիս։ Եվ հիշում եք մի անգամ, երբ էլի ամաղեկացիների դեմ էր պատերազմը, մի անգամ Դավիթը խփեց հովտում ու կոտորեց թշնամիներին, սրանք արագ մի հատ էլ միավորվեցին Դավթի դեմ դուրս գալու։ Դավիթը էլի զորքերի տիրոջը հարցնում է, ի՞նչ անեմ, դուրս գամ, հաղթանակ կտաս։ Տեսեք, որ Աստված այս օրինակը տա մեզ, որ իրական Դավիթը իրեն լսող էր, չի ասում, դուրս արի ու էլի հաղթանակ կտամ, ասում է, գնա թթենիների այգին, երբ կլսես երթի ձայնը, իմանաս, որ ես քո հետ եմ, դուրս արի ու ես քեզ հաղթանակ կտամ։ Դավիթը գնում է, չի ասում, ախար ես այն զորքն ա, որին մի անգամ արդեն հաղթել եմ, արդեն պարտված զորքին հաղթելը հեշտ ա, չէ։ Դավիթը գիտի, եթե զորաց տիրոջ ողորմությունը չլինի, ինքը կարող ա կոտրվի ու դեն շպրտվի, և երթի ձայնը լսելով, մեր կենալով էլի հաղթանակ կտանում։ Աստված հատուկ կրկնում եմ, այս նշանը գրել ա, որ մենք համոզվենք, Դավթի ամեն արարքը Աստծո հետ խորտակցելով էր ու ինքը հաղթանակներ էր տանում։ Եկավ Դավթի այս ամենավերելքային, որպես թագավորի վերելքը ապրում, չէ՞, որպես զորապետի վերելքը ապրում։ Հիշում եք, որ ինքը Հովաբին էր ուղարկել Գայի դեմ պատերազմելու, այս Հովաբը գնաց աղբոր հետ, քանի որ այս Գայի բնակիչները իրենք մենակ չէին, ասորեկան զորքին էին հրավիրել, երկու աղբեր պայմանավորվում են, որ թևի վրա տեսնեն խեղճանումը, արագ մեկը մյուսին օգնության գնա, բայց զորաց Տերը հաղթություն ա տալիս, գրավում են, թագավորին սպանում, թագը վերցնում են, թագը ասում այդ թագավորի թագը, մի սիկը ոսկի էր կշռում ու թանկարժեք քարերով էլ զարդարված էր։ Այս օրինակը խեն պատմում, որ տեսնեք, Հովաբը կարար ասեր, չէ, Դավիթ ջան, դու ռազմի դաշտում չես եղել, ես իմ աղբոր հետ զորքը ղեկավարել եմ, հաղթանակը տարել եմ, թագն էլ վերցրել եմ, թող մնա ինձ, ձեզ ինչ ա թվում։ Դավիթը պիտի ասեր, չէ, Հովաբ, անպայման տուր ինձ, չէ, Հովաբը բերում Դավթի ոտների առաջ ա դնում, դու ես թագավորը, դու պիտի վերցնես ես թագավորական թագը։ Այս օրինակն էլ է Աստված գրել, որ տեսնենք իրական, ոնց որ Դավթից հետո սպարապետը մեծ բան ա, չէ, թագավորից հետո։ Հովաբը դա էլ իրեն չի վերագրում, մտածում ա Իսրայելը թագավոր ունի, էդի Դավիթն ա, ու ամեն վայրչությունը փառքը Աստծուց հետո վերաբերվում ա թագավորին։ Գալիս ա,
Այստեղ ուզում եմ դապթի հաղթանակները այն ժամանակվա ասորեկան թագավորության դեմ տեսնեք, թագավորություն, որ ամբողջ աշխարհին էր սարսափեցնում, Եգիպտոսի նման թագավորությունը վախեցած էր ասորեկան թագավորությունից եւ այո գրավվեց ասորեստանի կողմից էլ մի անգամ ասորեկան զորքը որ եկավ Դավթի վրա ասում է Դավիթը 20,000 սուրք հաշող զորք վերցրեց իր հպատակության տակ 1000 ոսկուց վահան գրավեց ու բերեց Տիրոջ սրբարանի համար ոսկի կուտակեց, որ վաղը իր որդին, որ վեր կենա սրբարանը սարքելու, ոսկու պաշար ունենա։ 1000 կարգ, հիշում եք, որ ասում է ձիերի ջիլերն էլ կտրեց։ Գիտեք ինչի կտրեց, որովհետև Սամվել Մարգարեն թագավորի ունեցվածքի համար էլ օրենքներ գրեց, չէ՞ մինչև իրա մեռնելը, որ թագավորն անգամ իրավունք չուներ Աստծո սահմանած հարստությունից, զորքից առավել բաներ ունենալու, որ Դավիթը հանկարծ այդ սահմանը չանցնի, ջլատեց ձիերին ու կարքերն էլ ջարդու փշուր արեց, ասում է ասորիների աստվածները գերի ընկավ, դրեց վառեց։ Երկրորդ անգամ եկավ ասորեկան բանակը, այս անգամ եկավ մի զորապետի առաջնորդությամբ, որի անունը անգամ օտար պատմիչները գրել են, որտեղ այդ զորապետը իր զորքով գնացել է, պարտություն չի կրել, այս պատերազմում այդ զորապետն էլ սպանվեց, Դավթի վերելքը գերգերազանց էր, հոգևորապես, ռազմական միջավայրում, պետությունների հետ փոխհարաբերություններում, հա, իր երկրի մեջ ժողովրդի հպատակության և ճիշտ այդ պահին վրա հասավ մեկը, անունը Սատանա, Դավթին դրդեց Իսրայելը համրել։ Նույն Հովաբը, ինչի Հովաբը սրան հակառակ խոսեց, որովհետև ամենալավը զորահրամանատարն է հասկանում, այդ պատերազմում ինքը պիտի հաղթվեր, թե պարտվեր, Հովաբը բազմակի համոզվել էր, որ զորած Տերն է իրենց մեջ պատերազմողը, դրա համար էին իրենց հաղթանակները։ Այնուհետև ասում է, քեզ պետք է, որ դու ուզում ես Իսրայելի զորքը համրես, որ դու ուզում ես մարդահամար անես, էսի Աստծո ժողովուրդն է, դու ընդամենը Աստծո կողմից թագավոր ես, դրվե իր ժողովրդի վրա, Դավթին տեղ չի հասնում։ Ինչի այ Դավիթ ջան, լավ էիր, հա, խարամին առումով Տիրոջը հպատակ էիր, զորահրամանատարդ էլ հակառակում է, էլի գնաքո Տիրոջ հետ խորտակցի, չէ, Դավիթը տեղից իրար չի գալիս, մի բերան Տիրոջը չի հարցնում, անեմ թե չանեմ, ու ասում է Դավթի խոսք անցա, որովհետև ինքն էր թագավորը, տեսեք, զորապետը կարար հրաժարվեր, չէ, էս էլ ա խոսում, որ իր հեղինակությունից կուր էին գնում, քո ասացը լինի, ասում է կգնամ կհաշվեմ, հենց հաշվեց պրծավ, եկավ թիվը զեկուցեց Դավթին, բայց հրամանատարն էլ մի բան արեց, ամաչեց ընդհանուր Իսրայելը հաշվեր, ղևտացիներին ու Բենյամինյան սերունդը չհաշվեց, այսինքն եկավ հաշվետվությունը կիսատ պռատ ներկայացրեց, Դավիթը հանդիմանվեց, ես ինչ արի, ես Աստծո ժողովուրդն եմ հաշվում, տեսավ իր մեղքը, հասկացավ ինքը մեղքա գործել, գնաց ու Տիրոջը ասեց, ես մեծ մեղք գործեցի քո առաջ, ես ով էի, որ քո ժողովրդին պիտի հաշվի։ Այդ ժամանակ մենք տեսնում ենք Դավթի մոտ գալիս է Գադ տեսանողը, Մարգարեն չէ, տեսանողը, ասում է Տերը քեզ երեք բան ասում,
երեք առաջարկ ունի Տերը։ Մեղքդ պիտի իր պատիժը կրի, ընտրի, որն է սովորում։ Մեկն է ներ, որ երկրի վրա երեք տարի սով կար։ Մեկն է ներ, որ դավթի թշնամիները երեք ամիս իրեն հալած էին։ Երրորդն էլ է ներ, որ Դավիթը Աստծո սրին հանդիպեր, համաճարակ կար ժողովրդի վրա։ Դավիթը մտածեց, ասեց, տիրոշ ձեռն ընկնեմ, մարդը դաժան Այս երեքից որը տիրոս ձեռքովա թող նրան արժանանա։ Ընկավ տիրոս ձեռքը։ Ժանտախտը հարված է Իսրայելից։ Ու մենք տեսնում ենք մի մեղքը Իսրայելի վրա 70,000 մարդու կյանք արժեցավ։ 70,000 մարդ ժանտախտից մահացավ։ Դավիթը աղոթքի մեջ էր, Դավիթը էլի քուրձ էր հագել, և ամբողջ Իսրայելի ծերերն էին քուրձ հագել, բոլորին հայտնի էր, որ Իսրայելում Աստծո դեմ մեղք է գործվել, ու մեղք անպատիժ չի մնալու։ Եվ Դավիթը այդ աղոթքի պահին աչքերը վեր վերցրեց, որ նային կալի ուղությամբ տեսավ այդ հարվածող հրեշտակին, որ սուրը մեկնում է Երուսաղեմի վրա։ Դավիթը տեսեք ինչ աղոթք անում, ասում ախար մեղ գործողը ես է ելի, թող իմ սերնդի, իմ հորտան, իմ զավակների վրա գարես հարվածը, ինչի ամբողջ Իսրայելի վրա եկավ, ինչի քո ոչխարները իմ մեղքի պատճառով կոտորվեին, ինչի։ Աստված հաշիվների մեջ ճիշտ չի տեղ-տեղ սխալվում, բա ինչի Դավթի ասածին իր սերունդին չուղարկեց ամբողջ Իսրայելին ուղարկեց։ Հա՞։ Չի ասի ինչ խնայելու բանա, որովհետև Դավիթը ճիշտ ասում է իմ սերունդի վրա թող գար իմ զավակները կրեին, բայց ամբողջ Իսրայելն էր զավակի նման իրա համար։ Ինքը իսկ Աստծո ժողովրդի վրա, ոնց որ իրա հարազատ զավակի վրա էր ցավում։ Դրա համար էլ այդպես եղավ։ Եվ Աստված ասում է, այս կալում պիտի զոհասեղան կանգնեցնես։ Լավ հիշենք, ամբողջ հինուխտում մարդը իրավունք չուներ այնտեղ զոհասեղան կանգնեցնել, որտեղ Տերը իրեն իրավունք կամ հրաման չէր տվել։ Հիմա ասում է, որ նայի կալում զոհասեղան պատրաստի, զոհ մատուցի, որ հարվածը դադարի։ Տեսեք Դավթի առաջի քայլը ինչ ա լինում, կալը իրենը չի, տարածքը իրենը չի, ուրիշի ա։ Ու մենք տեսնում ենք, որ ես որն անել, կատարյալ հպատակության բա գալիս Դավթի ոտքը, առ ասում ա, կալն էլ քեզ, եզն էլ քեզ, ցորենն էլ քեզ, ինչ պետք ա, սա այդ սայլերն ու կայմերն էլ քեզ, կոտրի, ցախարա, չէ ասում ա, ես ինքս պիտի զոհանեմ, ու ամեն ինչը շատ թանկ գներով պիտի առնեմ։ Հիշում եք ինչ կան փոխտվեց կալի համար։ 600 սիկղ ոսկի տվեց մենակ կալի համար։ Ամեն ինչը թանկ գներով առավ ու իր գումարով տիրոջը զոհու ընձահարեց։ Հենց զոհը մատուցվեց, տիրոջը էր շտակը սուրը պատյանը դրեց, դադարեց։ Եթե մենք շնորի տակ ենք, այս օր ինչ անենք, կմարսենք, չէ ասի։ Այս օր նայենք Հայաստանին, ինչ առումով մենք Աստծո անեծքի տակ չենք։ Ես կուզենամ, եթե Աստված կյանք տա, կարողանամ գալ եկող աղոթքին, մենք հաշվենք, քանի Աստվածային օրհնություն կա մեր ազգի վրա,
Եվ քանի աստվածային անեծքի ենք հանդիպել մենք, իմ տեսանկյունով էլ օրհնություն չունենք։ Մենք այնքան խորացել ենք մեղքի մեջ, որ աստվածային անեծքներին ենք հանդիպել։ Տեսեք այսօր Հայաստանը նորածին մանուկից մինչև զառամյալ ծերը նույն հիվանդություններով են տառապում։ Ո՞վ էր տեսել սենց բան։ Հիշում եք, առաջ մարդը հիվանդանում էր, ասում էին, վայ ծերացել է, հիվանդացել է, որ մեռնի։ Այսօրը տենց ներ սա ասում, մի գիշերվա մեջ մեռնեք, մեծով փոքրով։ Եվ որը ասեմ, հենց այս երաշտը, սա Աստծո օրհնությունն է։ Հլը գնացեք, առաջ են, որ առու, գետակ, գետ, չուր, աղբյուր էր բխում, այսօր Հայաստանում ցամաքածը, մեր հողը պատրվե երևի պատրվածքը երաշտից մետրերի է հասնում։ Այսօր հլը նայեք մեր մրգերի, բանջարեղենի համին, նայեք տեսքին, ով որ մի քիչ կյանք ունի, պիտի ասել Հայաստանի մրգի ու բանջարեղենի համը չկա։ Ո՞ր գնաց, ո՞ր գնաց։ Այսօր են ա, որ մենք շնոր, շնոր ասելով, հազար անգամ ինձ կներեք, անշնորքի նման ապրում ենք։ Ոչ մի մեղքի դեմ չենք կանգնում, ոչ մի պատվիրանի, Աստծո կարգի, կանոնի, դատաստանի հետ հաշվի չենք նստում։ Բայց, մի բայց, էլի փառք Աստծո, ինչ ունենք, թող այս երկրի վրա վճարենք, թող այս երկրի վրա այդ մեղքի պատիժը քաշենք, մեղագանք ու ներվենք, քան թե դատաստանին մեր տիրոջը երես առ երես տեսնենք և սևերես մնանք։ Ուրեմն, կյանքիդ մեջ ամենավերելքին էլ, որ հասած կլինես, զգուշություն արա, էլի հիշի, ես տիրոջ հետ խորհրդակցելու կարիքը ունեմ, ես տիրոջից հարցնելու, հետո իմ առարկա անելու կարիքը ունեմ, և այդպես գնա առաջ, ես հին ուխտին, լայնածավար կերպարները, օրինակները, ամեն տեսակ մարդկային հարաբերությունները գրվել են, որ մենք իմանանք երկինք երկիր արարող Աստվածը, որ արդար Աստվածը, շնորով մեզ ներում ա տալիս, բայց մենք մեր չափը պիտի ճանաչենք, խոնարվենք, Աստծո կամքի հետ հաշվի նստենք, որը ինչ է, բարի է, հաճելի ու կատարյալ է, այո, հաճելի է, հլե եկեք մենք Աստծո կամքով ապրենք, Դավիթը որ օրն ավելի ցավ ապրեց, այն կամքը կատարելու հաճելի օրերի մեջ, թե Աստծո կամքից դուրս մեղանչելու այս պատուհասի օրերի մեջ, ընդամենը 3 օր տևեց, 70,000 կյանք արժեցավ։ Այսօր ես իմ անունից, եթե յուրաքանչյուրդ կուզեք ձեր անունից, տիրոջը ասենք, ների, ների, այն բոլոր բաների համար ների, որոնք մարդկանց թե հայտնի են և թե ծածուկ։ Ների, որ քո ողորմության շնորը մենք կարողանանք այնպես ապրել, որ միշտ քո կամքը կատարվի, միշտ երկնային հոր կամքը կատարենք, որ կարողանանք Քրիստոսի նման լինենք։ Ամեն ժամանակ իր ասածը մեկն էր, ես եկել եմ իմ հոր կամքը կատարելու, ես ինձնից ոչ գործ եմ անում, ոչ խոսք եմ խոսում, ոչ մի որևէ բան ձեռնարկում, ես իմ երկնավոր հոր կամքի մեջ եմ, Տերը թող մեզ իր հավիտենական զոհ ու պատարակ Քրիստոսի միջոցով իր շնորի ամբողջ զորությունը տա։ Ամեն։ Մենք կարողանանք աշխարհի կերպարանքով չկերպարանավորվել, հապա մեր մարմինները բանավոր զոհ մատուցենք, որը լինի տիրոջը ընդունելի ու ինքը միշտ փառավոր մնա։
մանավանդ որ ժամանակը կարճանում է, մեր Տերը երկրորդ անգամ պիտի գա, պիտի գա ու մենք դատաստանի պիտի կանգնենք, թող Տերը արժան անի բաց ճակատով իր առջև կանգնենք, հարավորենք ամենասուրբ երրորդությանը, հորը, որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։